Խարդախ կշերքը պիղծ է տիրոջ արչև, բայց արդար կշերքը հաճելի է նրան, ուր թշնամանք է մտնում, այնտեղ կա նաև անարգանք։ Խոնարհների բերանն իմաստություն է խորհում, ուղամիտներին առաջնորդելու է իրենց կատարելությունը, բայց անորեններին կործանելու է իրենց գայթակղությունը։ Հարստությունը չի օգնի բարկության օրը, բայց արդարությունը կփրկի մահից։ Արդարը մեռնում է և մեծ ափսոսանք թողնում։ Ամբարիշտների կորուստը պիտի լինի բիրտ ու անարգ։ Ամբից մարդու արդարությունը ուղում է նրա ճանապարհները, բայց ամբարիշտ մարդուն կորստի է մատնում անիրավությունը։ Ուղամիտ մարդկանց արդարությունը փրկում է իրենց, բայց անորենները պիտի կորչեն անմտությունից։ Երբ արդար մարդը վախճանվի, նրա հույսը չի կորչում, բայց ամբարիշտների սնափարությունը պիտի կորչի։ Արդարը պիտի խույս տա որսացողներից, իսկ նրա փոխարեն ամբարիշտը պիտի մատնվի կորստի։ Անորենների բերանը որոգայթ է ընկերների համար, իսկ արդարների իմաստությունը երաշխիք է հաջողության։ Արդարների բարությամբ բարեկարգվում է քաղաքը, իսկ ամբարիշտների կորստիամբ ուրախության հանդեսը լինում։ Ուղամիտների օշնությամբ բարձրանում է քաղաքը, բայց կկործանվի ամբարիշտների բերանով։ Պակասամիտ մարդն արհամարում է ընկերներին, իմաստուն մարդը լռություն է սիրում։ Նենգամիտ մարդը գաղտնիքը հայտնում է աթյանում, բայց հոգով հավատարիմը ծածկում է գործը։ Նրանք, որ առաջնորդ չունեն, պիտի ցած թափվեն տերևների պես, բայց երբ շատ են խորհրդականները, փրկություն կգտնվի։ Անզգամը չարիք է նյութում, երբ գործ է ունենում արդարի հետ, և ատում է զգուշության ձայնը։ Շնորհալի կինը բարձրացնում է ամուսնու փառքը, մինչդեռ անարգանքի աթոռ է իրավունք նատող կինը։ Ծույլերը կարոտ պիտի մնան մեծության, բայց ժրաջանները կհասնեն մեծության։ Ողորմած մարդը բարություն է անում իր հոգուն, բայց անողորմ մարդը խորտակում է իր մարմինը։ Ամբարիշտն անիրավ գործեր է կատարում, բայց արդարների զավակը ճշմարտության վարձկան է։ Արդար որդին ծնվում է կյանքի համար, ամբարիշտը հալածանքի ու մահվան։ Թյուր ճանապարհները պիղծ են Աստծո համար, ուղիղ ճանապարհով գնացողները հաճելի են նրան։ Ով որ զուրտեղը վնաս է հասցնում մեկին, նա անպատիժ չի մնա, իսկ ով արդարություն է սերմանում, արժանի վարձ կստանա։ Ինչպես ոսկե գինդը խոզի դնչին, նույնպես էլ գեղեցկությունն է չարաբարո կնոջ համար։ Արդարների ցանկությունը կատարվում է ամենայն բարությամբ, բայց ամբարշտի հույսը պիտի կորչի։ Կան մարդիկ, որոնք ցանում են իրենց ունեցածը և ստանում բազմապատիկը։ Կան էլ, որ անիրավորեն են հավաքում, բայց մնում են կարոտյալ։ Ամեն օշնված մարդ պարզամիտ է, բայց բարկացող մարդը տգեղ է կերպարանքով։ Ով ցորենը խնայի ժողովրդից, այն պիտի թողնի օտարներին, ով ագահորեն կուտակի պիտի արժանանա ընդհանուրի անեցքին, բայց ով բաշխի արատորեն օշնված կլինի։ Ով բարիք է անում, նա բարության շնոր կգտնի, իսկ ով որ չարիք է նյութում, չարիք կհասնի նրան։ Ով հույսը դնում է հարստության վրա պիտի կործանվի, իսկ ով հովանավորում է արդարներին պիտի բարգավաճի։ Ով չի մտածում իր տան մասին, նա հողմ է ժառանգելու, և անմիտը պիտի ծառայի իմաստունին։ Կյանքի ծառը բուսնում է արդարության պտղից, իսկ անորեն անձինք տարաժամ պիտի վերանան։ Եթե արդարը հազիվ է ապրում, ապա ինչ կլինի մեղավորի և ամբարշտի կյանքը։